սիրելի հերոստատիտող, այսօր հոկտեմբերի 5-ն է, օրը ուրբաթ է, աշխատանքային օրը, բրցնում է արդեն, այո, այսօր երկու ժամ կլենք ձեզ հետ, Անի Ահրոնյան եւ Սերգեյ Դանելյանը, ձեզ խոստանում ենք, որ, ասես ասած, լավ եւ ուրախ առավոտ կանցկացնեք, այո։ Արաջիկայում մեր մայրաքաղաքում սպասվող ամենախոշոր իրադարձությունը ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթաժողովն է։ Ես կարծում եմ, դա ոչ միայն մայրաքաղաքում, այլ ամբողջ Հայաստանը այդ մտքով տողորված է։ Ոչ միայն Հայաստանը, դա էլ ասեմ։ Այն, որը տեղի կունենա հոկտեմբերի 11-ից 12-ը, դրա շրջանակներում Հայաստանում կլինեն ավելի քան 80 անդամ պետությունների եւ կազմակերպությունների պատվիրակություններ, այդ թվում 25-ից ավելի պատվիրակություններ պետության ղեկավարների մակարդակով։ Այդ օրերին Երևանի տրանսպորտի երթևեկությունն արդյունավետ կազմակերպելու եւ քաղաքի հետաքրքիր միջոցառումներին բոլորի անհոգ մասնակցությունը հնարավորինս ապահովելու համար ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի օրերը հայտարարվել են ոչ աշխատանքային։ Դրանք կլրացվեն հաջորդիվ եկող երկու շաբաթ օրերով։ Ես չգիտեմ ինչ են կանելու մեր աղբի հետ, որ ամբողջ քաղաքը աղբով լցված է մնում, ավարտիկ գան հյուրերը ու տեսնեն մենք ինչ փնթի տան տերեր ենք անի, ինչ են կանելու։ Այո, այս հարցը ես կարծում լուծել եմ աշխարհում։ Առաջարկում անգամ եթե քաղաքապետարանը դրդրա հնարավորությունը չունի հայտնի պատճառներով գոնե շապատորակներ կազմակերպի, ես օրինակ մեծ հաճույքով կարող եմ միանալ դրան։ Այո, բոլորս կմիանանք, եթե լինեն շապատորակներ եւ մենք փորձենք մեր քաղաքի տերը լինել ոչ միայն խոսքով, այլեւ գործով։ Զապորոժիայում անցկացվող հայկական մշակույթի օրերի շրջանակում, որոնք նվիրված են Երևանի 2800-ամյակին եւ Հայաստանի անկախության օրվան, հայկական եկեղեցու տարածքում հայոց այբուբենին նվիրված հուշարձան են բացել։ Ուկրաինայի հայերի միության հաղորդագրության համաձայն հուշարձանը հայոց այբուբենին նվիրված ամենախոշորներից է, որ տեղադրված է Հայաստանից դուրս։ Շատ ուրախ ենք, մենք միゃ դեռ այբուբեն ունենք ապարանի ճամփին։ Բայց դա Հայաստանից դուրս չի տեղադրված ամենից։ Արգենտինական Սուպերլիգայի խաղն անսպասելիորեն դադարեցրել է մի շուն, որը դաշտեր ներխուժել եւ սկսել ուշադրություն գրավել, գրավելու փորձեր անել։ Այսինքն բացի մրցավարից եւս մեկ օտար մարմին։ Ահա, տեսնում ենք։ Թեպետ պահը շատ լարված է եղել, բայց մարտիկները խաղը թողել են, մոտեցել են շանը եւ սկսել են քորել նրա ականջը, շոյել գլուխը, խաղալ նրա հետ։ Հիմա գրկած արդեն տանում են նրան։ Հետո շանը տարան դուրս։ Ահա։ Եվ մենամարտը վերը սկսվում է։ Շունը դուրս է եկել դարձ հենց այն պահին, երբ գիմնասիան եւ խմբերի ոչ մի էական չէ, երբ խմբերից մեկը հաշիվը դարձրել է, փորձել է դարձնել 1-1 եւ դա չի խանգարել նրանց, նրանք թողել են խաղը եւ այն։ Վայ, վայ, այո, շատ ճիշտ են նրանք վարվել։ Ես սիրում եմ ձեզ եւ հաղթանակ եմ մաղթում հարգելի ֆուտբոլա պաշտպանության օրներ եւ երեք ընդհանրների պաշտպանության օրներ եւ ես ու Անահիտը ափսոսում ենք, որ հենց երեք Անի Արոնյան ինչ էր եթերում, որ այնքան խոսեք ընդհանրների մասին։ Եվս մի կարևոր բան, պարզվել է, որ այս շունը ոչ միայն այսպես պարզապես ֆուտբոլասեր շուն է, այլ ապրում է այնտեղ, դա իր տարածքն է, նրան սիրում են, կերակրում են, դրա համար։ Դու ասել եք, դաշ չի շիկանելու ուղղակի, Անջան։ Չի գիտել, որ պիզի ոտը բացի։ Չի իմացել, որ խաղը, քանի որ դա իր համար մշտական սովորական մի բան է, այսպես։ Վերջերս նմանատիպ դեպքեր պատահել նաև Ավստրալիայում, միայն թե ֆուտբոլային խաղը շամփոխարեն կենգուրուներ խանգարել։ Դա կենգուրուի մի քիչ ավել դժվար էր դաշտից դուրս բերել, բայց երևի թե դուրս բերեցին։ Իսկ մենք դեզ առաջարկում ենք հեռացել է ինքնուրույն։ Այո, ասել փախել։ Իսկ մենք առաջարկում ենք լսել երաժշտություն, որ հիմնովին զարթնեք, լսեք ձեր թե սուրճը եւ մնացեք մեզ հետ, գնացինք։ Լսեցինք անզուգական Շարլ Ազնաուրին եւ կարծում եմ ամենաակտուալ երաժշտությունն է այս քանի օրը։ Մի միայն Շարլ ենք լսում, բոլոր, այսպես ասած, տաքսիներից, բոլոր մեքենաներից լսվում է Շարլ Ազնաուրի ձայնը։ Չեմ կարծում, որ միայն այս քանի օրն է ակտուալ Շարլ Ազնաուրը, ակտուալ էր միշտ ու ակտուալ կլինի էլի։ Գրելեք, էլի։ Իսկ հիմա անցնենք առաջ լուրեր աշխարից։ Տուրստատ վերլուծական գործակալության վարկանիշում Հայաստանում գինու համաժողովրդական տոնը երկրորդ տեղն է զբաղեցրել ԱՊՀ էնոգաստրոնոմիկ տոների եւ փառատոների շարքում։ Գինու համահայկական տոնը այս տարի կնշվի վաղը, ինչպես արդեն մենք նշել ենք հաղորդումների ընթացքում հոկտեմբերի 6-ին Վայոց ձորի Արենի գյուղում։ Տոնի ծրագրում ներառված են հայկական գինիների եւ հայկական խոհանոցի ճաշատեսակների համտես, սպարային համույցների ելույթներ, մրցույթներ եւ հայ գինեգործների վարպետության դասեր։
զբոսաշրջիկների շարքում հայտնի եւ սպասված այլ իրադարձությունները հոկտեմբերին հետեւյալն են. Նրան տոնը Ադրբեջանում, գինու համահայկական տոնը եւ գինու ազգային օրը նաեւ Մոլդովայում։ Ահա, բոլոր տոնները կապված են ուտել եւ խմելու հետ։ Ես ասենք շատ ուրախ եմ այդ տարածքով։ Ավելի վաղ Հայաստանը Bloomberg-ի վարկանիշում զբաղեցրել է 10-րդ հորիզոնական այն երկրների շարքում, որոնք արձանագրել են զբոսաշրջային ոլորտի զարգացման արագ տեմպեր։ 2017 թվականին այս ոլորտում Հայաստանի տարեկան աճը կազմել է մոտ 19%։ 2018 թվականի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստան այցելել են 10%-ով ավելի զբոսաշրջիկ։ Ինչպես տեսնում եք, օր ավելանում են զբոսաշրջիկների մեր թիվը, չէ՞, Հայաստան այցելող։ Որսը 10%-ից մի բաներ ավել է եղել։ Ամեն դեպքում ըստ տպավորության շատ-շատ ավելի շատ է, ինքան երբևէ։ Դե երևի թե ամբողջ Հայաստանով են նայում, ոչ միայն Երևանով, որովհետև մենք միայն Երևանն ենք տեսնում։ Բայց միայն Երևանում էլ կարծում եմ 10%-ից ավել է։ Չէ, էլի, ոչ։ Լավ։ Բուֆալոյի համալսարանի գիտնականները կարողացել են ապացուցել, որ բարին միշտ հաղթում է չարին։ Ուր էիք դուք, երբ մենք հեքիաթները էինք կարդում ու գիտեինք, որ բարին հաղթում է չարին։ Այո, մենք դրանից վաղուց գիտեինք։ Դե ինձ նրանք նոր են ուսումնասիրություններ արել, ամեն դեպքում ասենք արդյունքները։ Ուսումնասիրություններն անցկացվել են 65 շրջանների մոտ 3000 տնտեսություններում։ Տվյալների վերլուծությունը ցույց է տվել, որ որքան շատ բարի եւ հոգատար հարևաններ են, շրջապատում մարդուն այնքան հեշտ է նա հաղթահարում սթրեսը, ագրեսիան, ֆինանսական դժվարությունները եւ ոչ միայն 100% համաձայն եմ իրենց հետ, որովհետեւ եթե շրջապատդ բարի է, դու չես կարող չարանալ։ Օրերս Կատալոնիայում նշել են անկախության հանրաքվեի 1-ամյակը։ Հիշեցնենք, որ 1 տարի առաջ կատալոնացիների 90%-ը հանրաքվեի ընթացքում այո ասացին անկախությանը, սակայն Իսպանիայի իշխանությունները չընդունեցին քվեարկության արդյունքները, նրանք այդ կարծիքին չէին։ Նրանք այդ կարծիքին չէին բացարձակ, բայց երևի թե այս հարցը մի օր կլուծվի։ Ինչպես ցույց է տալիս ժամանակակից պատմությունը, պայքարում հաղթում են նրանք, ովքեր հավատում են միասնականության ուժին։ Իսկ հայկական հեղափոխությունը ողջ աշխարհին ցույց տվեց ժողովրդավարության իսկական օրինակ, ապացուցելով, որ իշխանությունները ոչ թե առասպելական գիսաստվածներ են, այլ սովորական մահկանացուներ, որոնց ժամանակավոր ընտրել է ժողովուրդը իրենց առայելու համար։ Ցավոք, հեղափոխությունը դեռ մինչև վերջ, ասես, ավարտված չի, մենք գիտենք, որ արդյոք են արտահերտ ընտրությունները, որին շատ ասես ագրեսիվ դիմադրում են մեր հակառակորդները, չասեմ, որոշ կուսակցություններ, այսպես ասեմ։ Այժմ ազգային ժողովի Բաքից մեր գործընկերների տեսանյութը կպատմի ազգային ժողովի արդեն բոլորիս համար բաց այգու մասին։ Ահա, տեսարանի ջան, չմեռանք, էլ տեսանք, որ այդ այգին կարելի է վայելել։ Այո։ Բաղրամյան պողոտան, որ սկիզբ է առնում այսօրվա Ֆրանսիայի հրապարակից, կառուցապատվեց 1943 թվականից մինչև 1950-ականների վերջը։ Կառուցապատվեց ճարտարապետական բարձրաճաշակ գործերով։ Այդ գործերից մեկը ազգային ժողովի շենքն է։ Մեկ տարի նախագծում, երկու տարի կառուցում եւ ահա 1950 թվականին շենքը պատրաստ էր։ Հին Երևանի օրերին մեր օրերի Մարշալ Բաղրամյան պողոտան Երևանի Կոնդ թաղամասի հյուսիսային մասն էր։ Այստեղ պողոտայի միջնամասում գտնվում էր քաղաքի ամենահին գերեզմանատունը՝ Կոզեռնը։ Իսկ ազգային ժողովի ներկայիս տարածքի փոխարեն Պտխատու այգի էր։ Հենց այդ այգում էլ բարձունքներից մեկի վրա կառուցվեց այս շենքը, առանց որի այսօր Բաղրամյան պողոտան պատկերացնել հնարավոր չէ։ Տեղանքի ընտրությունը պատահական չէր, Երևանն լայնելու կարիք կար, հատկապես դեպի հյուսիս։ Այդ օրերին ծայրամաս համարվող Բաղրամյան պողոտայի հատվածը ևս պետք էր կառուցապատել, իսկ դրա համար պետք էր բարձրացնել տեղանքի նշանակությունը։ Եվ Կենտկոմի առաջին քարտուղար Գրիգոր Հարությունյանը Երևանի գլխավոր ճարտարապետ Մարկ Գրիգորյանի հետ գտան այսպիսի լուծում։ Այսօր արդեն Բաղրամյան պողոտային կենտրոնի մասն է։ Այս շենքն էլ կարծես թե սերտաճած այս բլրին։ Իսկ զմանը շենքն ուներ 3 ծավալ, կենտրոնական, որը ներառում էր ընդարձակ նախասրահը, գլխավոր սանդուղքը, նիստերի դահլիճը և ճակատին ուղահայաց կողային 2 ծավալներ աշխատասենյակների համար։ Կից այլ կառույցները ավելացվել են 1985 թվականին, ավելացումներ եղել են նաև 2009 թվականին։
Շենքն ու այգին ճարտարապետական լուծումների շնորհիվ դիտվում են որպես իրար շարունակող ու լրացնող ամբողջություն։ Ամբողջություն, որն արդեն հասանելի է յուրաքանչյուր անցորդի։ Ոչ մի ճաղավանդակ ու ցանկապատ, ոչ մի փշալար ու փակդարպաս, ազգային ժողովի հարակից այգու դռները ևս արդեն բաց են, այգին էլ մարդաշատ։ Եկել ենք զբոսնենք, տեսնենք ինչ կա, ոնց է, որոշեցինք գալ մի հատ ստեղ վայելել ես գեղեցկությունը։ Այն լավ է, որ բացվել է, լավ է իգյա, ինձ ավելի ճիշտ է ու լավ է։ Ես ուղի եթերում եմ, դե ուզում եմ ժողովրդին ինքս էլ ցույց տալ, որ գտնվում եմ այստեղ, այնպիսի մի վայրում, որ մտածում էի, որ երբեք չեմ ցույց տեսնի։ Առաջին անգամ ենք եկել, շատ գեղեցիկ, լավ տեղ է։ Չեմ պատկերացնում էլի, որ կարելի է մտնել այս թաք դռները։ Yes, I live over that way. I go by. Ես սովորաբար մի քիչ վերևում գտնվող այգում եմ գնում զբոսանքի, բայց այս անգամ այստեղով անցնելիս տեսա, որ դռները բաց են, զարմացան, երևի մտածեցի ձեզ մոտ ինչ-որ տոն է, հետո ճշտեցի, որ ոչ, ձեր վարչապետն ասել է, այլևս փակ դռներ չեք ունենալու։ Դա հրաշալի է։ Եկել ենք Ամերիկայից։ Շատ ուրախ ենք, որ վերջապես կարող ենք մտնել այստեղ։ Ամբողջ կյանքս անցել եմ ճանապարով եւ երբեք մտքովը չէր ասել, որ կարող ենք մի օր ինչ-որ մտնենք այստեղ եւ տեսնենք ինչ է կատարվում։ Շատ գեղեցիկ է, շատ հպարտ ենք։ Ինամ Կրճան, Արտակ Մարտիրոսյան, Արտուր Մկրճյան, Հարավատը Շանթում։ Ինչպես տեսնում եք, իշխանությունը տարիներ շարունակ իրեն շրջապատել է ծառերով եւ գեղեցիկ միջավայրով։ Բայց կտրել են դրա փոխարեն ծառ։ Բոլոր ծառերը։ Այո, միուս բոլոր ծառերը։ Բայց միուս բոլոր ծառերը կտրել են։ Հիմա հուսանք, որ կարող են վայելել այդ այգին եւ իհարկե միանգամից գոչ քաղաքացիներին մաքուր պայեք այդ այգին, այգին այսօրվանից այդ այգին արդեն նաեւ մերն է։ Եվ առհասարակ, ինչպես տեսնում ենք, ցանկացած բան Հայաստանում արդեն մերն է նաև, դա շատ հաճելի է։ Իսկ մեզ մոտ այս պահին մեր սեփական գովազդն է։ Դա էլ է մերը։ Պիտի սիրենք մեր գովազդը, այո։ Կարծում եմ կարելի է հիշել մեր գործընկերներին։ Այո, այո, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը։ Ուշադրություն, Դելտա Կլինիկում աննախադեպ ակցիաները շարունակվում են։ Եվ այսպես, ողնաշարի ռենտգեն հետազոտությունը, դենսիտոմետրիան, հոդերի, որևայնի միզասեռական օրգանների սոնոգրաֆիկ հետազոտությունները կատարվում են ընդամենը 3000 դրամով։ Իսկ վահանաձև գիրդի հետազոտությունը կատարվում է միանգամայն անվճար, այնպես որ շտապեք, այո, գրանցվել։ Շտապեք գրանցվել եւ հիշեցնեմ, հասցեն Դելտա Կլինիկի հասցեն Հալաբյան 9-7, իսկ հեռախոսամանը 500-560 կարող եք զանգարել եւ գրանցվել, որպեսզի հերթերում չկանգնեք։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Դավինչի ռեստորանը։ Այն 130 անձի համար նախատեսված բարձրակարգ ռեստորան է, գեղեցիկ եւ հարմարավետ տաղավարներով ու համեղ ուտեստներով։ Դարձրեք ձեր օրը հաճելի Դավինչի ռեստորանում։ Հասցենը 16-րդ թաղամաս, նորաշեն 21.3։ Հեռախոսահամարները 041 10 05 10, զանգարեք եւ ամրագրեք ձեր տեղերը։ Մեր հաղորդման մյուս հովանավորն է Դիլիջան Պարկ Ռեզորտ եւ Վիլաներ հյուրանոցային համալիրը։ Այն առաջարկում է հարմարավետ սենյակներ, քոթեջներ, կոնֆերանսի սրահներ, ռեստորան, բար, բացօթյա տաղավարներ եւ իհարկե շատ համեղ ուտեստներ։ Եվ իհարկե շատ մաքուր օդ եւ մաքուր ջուր։ Այստեղ կարող եք անցկացնել ձեր հարսանյաց հանդեսը կորպորատիվ եւ առհասարակ ցանկացած միջոցառում։ Համալիրը գտնվում է Պարզ Լիճտանող ճանապարհին, Դիլիջան Պարկ, Դիլիջան ազգային պարկում։ Դիլիջան Պարկ Ռեզորտ եւ Վիլաներ հեռախոսահամարն է։ Հեռախոսահամարը 044-604-604, 044-ով։ Շատ հեշտ համար է, կարելի է հիշել, զանգարել եւ ամրագրել էլի, որպեսզի հաստատ մանաք ձեր հրաշալի ժամանց։ Իսկ մեզ մոտ այս պահին կլինի օրվա դեղատոմ Սեջը, որը ինչպես միշտ խոսում է առողջանալու մասին։ Պիտի առողջանանք, որ կարողանանք հրաշալի ժամանց անցկացնել։ Այո, ապրես։ Գնացինք։
Բարի լույս, ասում են ցանկացած հիվանդության հիմքում կա նյարդային որևէ հիվանդություն կամ խնդիր, իսկ ինչ խնդիր կա նյարդային հիվանդությունների ու նևրոտիկ դրսևորումների հիմքում, կմանրամասնի դելտակլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ նյարդաբան Օֆելիա Ավետիսյանը։ Բարև ձեզ։ Նևրոտիկ դրսևորումները ինչ են, իրենցից դրանք ենթադրում և որոնք են ամենատարածված ակտիվ դրսևորվողները։ Նևրոտիկ դրսևորումները հիմնականում անգիոնևրոզները կամ այլ կերպ ասած վեգետատիվանոթային դիստոնիայի դրսևորումներից մեկն է հանդիսանում։ Երբ ասում ենք վեգետատիվանոթային դիստոնիա, ապա մենք ի նկատի ունենք ֆունկցիոնալ խանգարումների ամբողջություն, որոնց հիմքում ընկած է հենց վեգետատիվ նյարդային համակարգի աղտահարումը։ Իսկ թե կոնկրետ ինքը ինչպիսի դրսևորում կունենա և ինչպես կարտահայտվի տվյալ հիվանդի մոտ, դա կախված է հիմնական հիվանդության կլինիկական դրսևորումներից։ Ինչպես կարող է արտահայտվել, ինչ տարբերակներ կան արտահայտումներ։ Արտահայտումները բավականին բազմազան են։ Մեծ մաս դեպքերում, եթե վերցնենք, ապա հիմնական գանգատները կարող է կապված լինել սիրտանոթային համակարգի հետ կապված։ Օրինակ, հիվանդը կարող է գանգատվել սրտխփոցից կամ հաճախասրտությունից, դրան գումարած կարող է նշել ցավեր կրծքավանդակում կամ ընդհակառակը։ Հիվանդի մոտ զգացողություն լինի, որ սիրտը անկանոն է աշխատում, անգամ ժամանակ առ ժամանակ կանգ է առնում։ Արդյունքում դրան գումարած շատ հաճախ ունենում ենք նաև զարկերակային ճնշման տատանումներ, կարող ենք ունենալ արտահայտված հիպերտենզիաներ կամ ընդհակառակը ճնշման արտահայտված անկումներ։ Ստամոքս աղիքային տրակտի հետ եթե կապված լինում հիմնական դրսևորումները, ապա հիվանդների մոտ բացի ցավերը ստամոքսի շրջանում նաև գանգատներ են նշում կապված ախորժակի կորստի հետ, նրանք կարող են գանգատվել նաև սրտխառնոցից, հաճախակի փսխումներ ունենալ, դրան զուգահեռ ունենալ փորկապություն կամ փորլուծություն, այսինքն կլինիկան բավականին բազմազան է։ Ինչու է առաջանում խնդիրը։ Պաճառները բազմազան են, կոնկրետ պաճառ չկա, որ նշենք կոնկրետ տվյալ օրգան համակարգի աղտահարման արդյունքում է առաջանում։ Առհասարակ վեգետատիվանոթային դիստոնիա ասելով մենք առանձին հիվանդություն ի նկատի չունենք, այլ ի նկատի ունենք վիճակ, որը ուղեկցում է հիմնական հիվանդությանը, վիճակ, որը որոշակի առումով աճյան կամ դրսևորման արտահայտվածություն է ցույց տալի տվյալ հիվանդության։ Այսինքն արդյունքում մենք խուսափել դրանից թերևս չենք կարող։ Ոչ, դա չենք կարող, որովհետև ինքը ուղղակի դրսևորում է լինում։ Դրան գումարած ինքը, տեսեք, հանդիպման հաջողականությունը բավականին լայն է, չունենք ոչ տարիքային սահմանափակում, ունենք ուղղակի արտահայտված պիկեր, դա դեռահասության շրջանն է և դա միջին տարիքի անձան շրջանն է հանդիսանում։ Իսկ եթե բուն խոսում ենք տարածվածության մասին, մոտավորապես 80% անձանց մոտ նշում ենք, որ դրսևորումներ լինում են։ Ուղղակի թույլ կամ ուժեղ։ Այո, կամ թույլ, ավելի ճիշտ ոչ թե թույլ կամ ուժեղ, այլ կարող է մշտական ձեր ասած թույլ արտահայտություն լինի կամ էլ կարող է նոպայաձև առաջանալ։ Շատ հաճախ հենց պանիկ գրոհներով է ինքը արտահայտվում, դա էլ հիվանդության ուղեկից վիճակներից մեկն է հանդիսանում։ Դրան գումարած ունենում ենք քնի խանգարումներ, ունենում ենք ախորժակի վատթարացում և իհարկե, եթե վիճակը երկարատև է գնում, ապա մենք խոսում ենք նաև զարգացող դեպրեսիայի մասին։ Ինչ է պետք անել նման դեպքում, որպես կանոն հանգստացնող հաբեր են ընդունում, քնաբերներ են ընդունում, դիմում են նմանատիպ միջոցների, ինչքանով է դա ճիշտ, արդյունավետ ու անվնաս։ Ճիշտ նշեցիք, շատ հաճախ հիվանդները տարբեր դեղամիջոցների են դիմում, որպեսզի փորձեն իրավիճակից շտկել, բայց ինչպես նշեցինք, նախ պետք է հիմնական հիվանդությունը հայտնաբերել ու դրա ուղղությամբ աշխատել, որպեսզի բաշ թողես շատ կարևոր լուրջ առողջական խնդիր։ Դրան էլ զուգահեռ ընտրել ճիշտ դեղորայք, քանի որ շատ հաճախ, տեսեք, եթե հիվանդը օրինակ հաճախակի գանգատվում է նույն սրտխփոցից, ապա պետք է իրեն պարզ հանգստացնող, բայց իրավիճակները լինում, որ ընդհակառակը հիվանդին անհրաժեշտ են ակտիվացնող դեղորայքներ, որոնք ընդհակառակը կակտիվացնեն, էներգիա կտան իրեն, այդ պարագայում ընդհակառակը ակտիվացնող դեղահաբեր են պետք իրարել։ Դրա համար էլ պետք է իհարկե դիմել համապատասխան մասնագետի, որպեսզի դեղորայքային ճիշտ ընտրություն կատարվի, որովհետև սխալ ընտրման պարագայում դեղորայքի ոչ միայն հիվանդի վիճակը կվատթարացնենք, այլ նաև շատ ավելի անդառնալի հետևանքներ ուցե խորացնենք, ինչից որ բխել է։ Իսկ արդյոք հիվանդության բուժումից հետո մեխանիկորեն ինքնուրույնաբար կարող է անցնել նաև այս համախտանիշը կամ։ Իհարկե, տեսեք, մենք ասում ենք հիվանդության դրսևորում, պարզ է, շատ հաճախ, երբ որ հիվանդը օրինակ զարկերակային բարձր ճնշում է հաճախակի ունենում կամ պիկերը շատ հաճախակի են լինում, սովորական ճնշումը կարգավորող դեղորայքով մենք չենք էլ կարող հասնել մեր ուզած աստիճանի, ստաբիլ թվերի վրա, քանի որ նույն էմոցիաներով դրթված կարող է
նորից բարձրացում տալ, այսինքն տվյալ պարագայում անգամ սրտաբանի աշխատանքը, որով նա պետք է կարգավորեր, գոհացուցիչ չի լինում, և շատ հաճախ պետք է լինում զուգահեռ նաև որոշակի դեղորայքներ, որ կարողանան ազդել նաև վեգետատիվ նյարդային համակարգի վրա ու արդյունքում էլ ցանկալի էֆեկտը արդյունքը ստանալ։ Այնպես որ եթե ունեք որևէ նշված կլինիկական դրսևորումները, կարող եք դիմել մեր կենտրոն Դելտա կլինիկ, և քանի որ մեր մասնագետների մոտ առաջնային կոնսուլտացիան անվճար է, համապատասխան խորհրդատվությունը ստանալ ու արդյունքում որոշել, թե որ ուղղությամբ ճիշտ բուժումը իրականացնել։ Շնորհակալություն։ Հետևեք ձեր նյարդերին, մեր տեղատոմսերին, քիչ անց կմիանանք։ Երկար կյանք ունենան մեր կոլեգաները, որ այդքան մտածում են մեր առողջության մասին։ Այո, այո, հիմա ասենք առաջ, տիեզերագնացները լուսնի վրա գլոբալ տաքացում են առաջացրել։ 1969-ից 72 թվականներին լուսնի վրա իջել է 125 տիեզերագնաց, ինչի արդյունքում մոլորակի վրա ջերմաստիճանը բարձրացել է երկու նիշով։ Տաքացման խթան է դարձել այն, որ տիեզերագնացները փոշու մեծ ամպ են առաջացրել, ինչն էլ կլանել է արևային ճառագայթումը այն դեպի տիեզեր կարտացոլելու փոխարեն։ Դե ինչ շատ բարդեր եւ տեսնում եք, երկրի արբանյակը նույնպես տականում է այնպես, ինչպես մեր երկիրը, գլոբալ տաքացումը սպառում է նաեւ լուսինին։ Կանք երկիր մոլորակամ են դեպքում։ Չինաստանի Սիչուան նահանգում անսպասելիորեն ձյուն է տեղացել։ Ուժեղ ձնաբթքի պատճառով ճանապարհներին կիլոմետրանոց խցանումներ են առաջացել։ Առանձին շրջաններում լեռնային հատվածներում հազարից ավելի ավտոմեքենա է արգելափակվել։ Ձյան տեղումները գործնականում մեկուսացրել են այդ շրջանը երկրի մնացած հատվածներից, քանի որ անցումները հասանելի չեն սովորական տրանսպորտային միջոցների համար։ Մտարքիր է, նոր խոսեցին գլոբալ տաքացման մասին, բայց պարզվում է կան տեղեր, որտեղ որ ձյուն է գալիս, այնքան է հեռու չի մեզանից, ով գիտի այն դեպքը քամի փչել։ Մեզ մոտ ևս դեռ տաք է, չգիտեմ իհարկե ձմեռը ինչպիսին կլինի, բայց դեռ տաք է, հաճելիորեն կարող ենք ասել աշնանի համար։ Ես կասեի քասիպի ձմեռը անի ջան։ Կասիպի ամառ, հա, ամառ, այո, համաձայն։ Հիմա առաջարկում ենք հասկանալ, թե կոնկրետ քանի աստիճան, որտեղ, ինչքան եւ ինչու։ Այս հարցում մեզ կօգնի Մերին Բարելույս Մերի։ Բարելույս։ Բարեկ Մերի ջան։ Ինչպիսի եղանակային փոփոխություններ կամ կայուն եղանակ ունենք այսօր։ Այսօր մի փոքր կնվազի ջերմաստիճանը, սպասվում է փոփոխական անպամատություն։ Այո, աչքով տվեց Սերգեյը, բայց ոչինչ։ Հեսա կճեմ գտել պանչկա։ Շատ չէ։ Արավել վարամասը լսում ենք քեզ Մերի։ Անի ջան, դու եք հեշեմ գտի։ Ես ոչ եմ, չեմ գտի, չեմ գտի։ Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի հյուսիսարևելյան ցուրտ օդային հոսանքների ներթափանցմամբ։ Բոլոր մարզերում սպասվում է փոփոխական անպամատություն, Վայոց զորում, Սյունիքում, Արցախում նաև կտեղա անձրև։ Օդի ջերմաստիճանն այսօր կնվազի 4-ից 5 աստիճանով։ Արցախում սպասվում է անձրև։ Ստեփանակերտում ցերեկը սպասվում է 23, գիշերը 14 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում կեսօրից հետո կսկսվի անձրև։ Մեղրիում ցերեկը սպասվում է 25, գիշերը 15 աստիճան տաքություն, Կապանում ցերեկը կլինի 24, գիշերը 12 աստիճան տաքություն, իսկ Գորիսում ցերեկը սպասվում է 18, գիշերը 9 աստիճան տաքություն։ Վայոց զորի մարզում կեսօրից հետո սպասվում է անձրև, հնարավոր է նաև ամպրոպ։ Ջերմուկում ցերեկը սպասվում է 19, գիշերը 5 աստիճան տաքություն, իսկ Եղեգնացոր քաղաքում ցերեկը սպասվում է 26, գիշերը 10 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում առանձին հատվածներում սպասվում է անձրև։ Մարտունիում ցերեկը սպասվում է 17, գիշերը 6 աստիճան տաքություն, Գավորում ցերեկը կլինի 16, գիշերը 3 աստիճան տաքություն, իսկ Սևանում ցերեկը սպասվում է 17, գիշերը 8 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում տեղումներ չեն սպասվում։ Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 20, գիշերը 5 աստիճան տաքություն, իսկ Աբովյան քաղաքում ցերեկը սպասվում է 24, գիշերը 13 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է տաք եւ առանց տեղումների օր։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 27, գիշերը 11 աստիճան տաքություն, իսկ Արտաշատ քաղաքում ցերեկը սպասվում է 28, գիշերը 10 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 26, գիշերը 9 աստիճան տաքություն, իսկ Վաղաշապատ քաղաքում ցերեկը 27, գիշերը 10 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Աշտարակ քաղաքում ցերեկը սպասվում է 25, գիշերը 12 աստիճան տաքություն, Ապարանում ցերեկը կլինի 18, գիշերը 3 աստիճան տաքություն։
Տավուշի մարզում կդիտվի անպամատության ավելացում։ Իջևան քաղաքում ցերեկը սպասվում է 22, գիշերը 12 աստիճան տաքություն, իսկ Դիլիջան քաղաքում ցերեկը կլինի 20, գիշերը 8 աստիճան տաքություն։ Լոռու մարզում նույնպես կամպի։ Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի 20, գիշերը 7 աստիճան տաքություն, իսկ Տաշիրում ցերեկը կլինի 17, գիշերը 4 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում տեղումներ չեն սպասվում։ Գյումրիում ցերեկը սպասվում է 21, գիշերը 5 աստիճան տաքություն, իսկ Աշոտ քաղաքում ցերեկը սպասվում է 17, գիշերը 2 աստիճան տաքություն։ Անդրադառնանք մայրաքաղաքին։ Սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյանը 2-4 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 667 մմ սնդիկի սյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 50%։ Օդի ջերմաստիճանը կենտրոնում և շրենգավիթում ցերեկը սպասվում է 27, գիշերը 13 աստիճան տաքություն, իսկ Ավանում ցերեկը կլինի 24, գիշերը 13 աստիճան տաքություն։ Այսօրվա փոփոխական եղանակի մասին այսքանը, Սերգեյ Անի։ Շնորհակալությունների, ուսանք, որ հանգստյան օրերը մի փոքր ավելի ջերմ կլինեն, քան թե աշխատանքային վերջինները։ Ոնց ուզում ալինեն, այնքան որ կռիվ չլիբերի ճա, այնքան։ Շնորհակալություն քեզ հաճելի հանգստյան օրեր, հրաշալի եղանակ եւ կտեսնվենք արդեն երկու շաբթի։ Ստեսություն ասացինք մերին, իսկ մենք շնորհակալում ենք։ Աշխարհահռչակ շանսոնիե Շարլ Ազնավուրին նվիրված ազգային հարգանքի տուրքը կմեկնարկի այսօր հոկտեմբերի 5-ին Հայաստանի ժամանակով 12-ին Ֆրանսիայի հաշմանդամների տանը, որտեղ գտնվում են Նապոլեոն Բոնապարտի եւ այլ նշանավոր ֆրանսիացի ռազմական գործիչների դամբարանները։ Այրողակարգն ուղիղ հերարցակվելու է ֆրանսիական հերոստատեսությամբ եւ նաեւ առցանց կայքերով, որից է օրինակ Լե Ֆիգարոն։ Ելույթ ունենալու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, մասնակցելու են ընտանիքի անդամները, հրավիրված պաշտոնյաներ։ Որոշ աղբյուրներ նշում են, որ արարողությանը մասնակցելու են նաև Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը և վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ինչպես բոլորս գիտենք, Շարլ Ազնավուրը կյանքից հեռացավ հոկտեմբերի 1-ին 94 տարեկան հասակում։ Մեր հաջորդ տեսանյութը նվիրված է նրան։ Նախ հոստացել էր երգել 100 տարեկանում, բայց չբոլորեց 95-ը։ Աշխարհը սպասում էր նրա նոր երգերին։ Վերջին հարցազրույցում էր խոստացել։ Վերջին համերգն էլ 11 օր առաջ էր Ճապոնիայում, հաջորդը Հայաստանում էր լինելու, ֆրանկոֆոնիայի շրջանակում։ Հայրուշ տոկոսով հայ և հայրուշ տոկոսով ֆրանսիացի իրեն համարող երգիչ, ով որպես ֆրանսիական Սինատրա գրավեց նաև Ամերիկան ու ողջ աշխարը։ Sans répit, gratte leur guitare. Արդեն մեկ օր շարունակ աշխարի բոլոր հեղինակավոր լրատվամիջոցների, կայքերի ու ամսագրերի առաջին լուրը մեծագույն ցավն է, կորստի ցավը։ Avec un brin de nostalgie, je nourris mon ancien pick-up de vinyle que j'avais acquis dans mes folles années bebop. Ցավում են արտիստները, ովքեր նրա հետ անցել են ճանապարհ։ Շարլ, դուք միշտ զարմացրել եք մեզ ձեր արվեստով ու փայլուն առոգանությամբ։ Ընդամենը մի քանի օր առաջ իմ ծննդյանօրը դուք ինձ ասացիք. 60 տարեկան, դու այնքան երիտասարդ ես, Անդրեա, ես էլ եմ 60 տարեկան եղել, բայց դա 30, ավելի շուտ 34 տարի առաջ էր։ Իրականում դուք մեր բոլորի մեջ ամենաերիտասարդն եք և չնայած գրեթե մեկդար ներառող կարիերային, դուք միշտ պատրաստ եք համերգ տալ ցանկացած վայրում ու ցանկացած պահի։ Իմ սերն ու հարգանքը ձեր նկատմամբ երբեք չի նվազի, իսկ ձեր կիրքն աշխատանքի նկատմամբ միշտ օրինակ կլինի ինձ համար։ Եթե ցանկանում եք, որ հանդիսատեսը սիրի ձեզ, դուք պետք է սիրեք հանդիսատեսին։ Ձեր խոսքերն են, որ միշտ կրկնում եք և անկասկած այս արվեստի մեջ դուք անսահման սեր եք ներարկել։
Շառն իմ խորհրդատուն էր, իմ ընկերը, իմ սերը։ Ես ընդմիշտ կկարոտեմ նրան։ Սիրով, Լայզա։ Հանգչիր խաղաղությամբ, իմ թանկագին ընկեր։ Այսօր հրաժեշտ ենք տալիս պարոն Ազնավուրին, Հայաստանի զավակին, ով դարձել է ֆրանսերեն սիրային երգերի ամենահայտնի դեսպանը։ Որպես արտիստ, միջև վերջերս բեմը նրա տունն է եղել։ Նրա ռոմանտիկ բալադները սերունդների անբաժան մասն են եղել։ Այժմ սկում է ողջ աշխարը։ Պարոն Ազնավուր, դուք ինձ համար միշտ կմնաք նշանակալի, սեր ու ուշտակցություն նրա ընտանիքին։ The taste of life was as sweet as the rain upon my tongue. I teased that life as if it were a foolish game. The way the evening breeze may tease a candle flame. The thousand. Ցավում են նրանք, ովքեր նրա հետ անցնելիք ճանապարհի մասին են երազել. Աշխատում եմ կյանքում որևէ բանի համար չափսոսալ, բայց այսօր ափսոսում եմ, որ չհասցրի հանդիպել այդ անհավանական մարդուն։ Նա աշխարհը ոգեշնչել է իր երգերով ու դարձել է վառ օրինակ, թե ինչպես մարդ կարող է երկրի պատվավոր քաղաքացի դառնալ, օգնելով ուրիշներին։ Նա ինձ համար արտիստի, ակտիվիստի ու հայրենասեր մարդու իդեալ է։ Մենք բոլորս ձեզ կկարոտենք, պարոն Ազնավուր։ Quand braguent encore les garçons, j'ai connu bien d'autres échecs qui pourtant ne m'ont rien appris. Depuis je fume et je bois sec avec un brin de nostalgie, avec un brin de nostalgie. Ախր մինչև 100 տարեկան պիտի երգեիր, մինչև 120 տարի պիտի ապրեիր, այդպես էիր որոշել։ Ու ես անվերապահ հավատում էի դրան, բայց ասո որոշումն այլ էր։ Ախր այնտեղ էլ քո կարիքն ունեն, քո հրաշք երգերի։ Մենք էլ եսասիրաբար ուզում էինք, որ դեռ շատ ապրեիր, որ քեզնով հպարտանանք աշխարհով մեկ։ Բարի ճանապարհ քեզ, իմ պաշտելի կուրք, փոքրիկս կա, մեծ հայ։ Հիմա գիտեմ, արդեն քեզ հրեշտակներն են վայելում, սիրո հրեշտակները։ Նրա մեզ հետ այլևս չլինելու լուրը չշրջանցեց բոհեմական կյանքն ու ոչ միայն մշակույթ, սպորտ, քաղաքականություն, այսօր աշխարհն ու աշխարհի դեմքերը նույն ցավն են ապրում՝ մի ամբողջ դարաշրջան խորհրդանշող անճարի կորստի ցավը։ Հիմնովին ֆրանսիացի եւ խորապես կապված իր հայ արմատներին, աշխարհով մեկ ճանաչված։ Շառլ Ազնավուրը ուղեկցել է 3 սերունդներ իրենց երջանկության եւ թաղցի պահերին։ Իր գլուխ գործոցները, իր ձայնը, իր բացառիկ ազդեցությունը դեռ երկար տարիներ իրեն կվերապրեն։ Yesterday, when I was young, so many drinking songs were waiting to be sung. So many wayward pleasures lay in store for me, and so much pain my dazzled eyes refused to see. Կյանքից հեռացել է Շառլ Ազնավուրը, առաջադեմ կատարողներից մեկ, ով ողջ աշխարհի համար հանդիսացել է Ֆրանսիա և Հայաստանի մեծ մշակույթների հոգին ու ձայնը։ Նա երկար տարիներ մեր երկրում իր համերգների ժամանակ հավաքել է լեպլեցուն դահլիճներ։ Խորին ցավակցություն եմ հայտնում երգչի մտերիմներին և նրա բազմաթիվ երկրպագուներին։ Խոր ցավով տեղեկացա Շառլ Ազնավուրի մահվան մասին։ Մեծագույն արտիստը լքեց մեզ, բայց նրա բոլոր գլուխ գործոցներն ու Հայաստանի հանդեպ նրա սերը ընդմիշտ կմնան մեր սրտերում։ Մեզ համար, ինձ համար դու միշտ կմնաս հսկա, հանգչիր խաղաղությամբ արտիստ։ Հսկայական սիրտ փոքրիկ մարմնում Շառլ Ազնավուր 94 տարվա ընթացքում նա երգեց 94 երկրում 7 լեզվով, իր թիկունքում թողնելով 100 միլիոն ձայնասկավառակ ու 60-ից ավելի ֆիլմ։ Մեծագույն արտիստ, ով կարողացավ ջնջել սահմաններ, ջնջել սիրով ու սիրո մասին երգելով։ Միշտ եւ ամենուր։ Մեծ արտիստ, մեծագույն հումանիստ, բացառիկ պոետ։ Ինամ Գրչյան, Գևոր Զաքարյան, Հարավոտը Շանթում։ Dans son nouveau décor, Montmartre semble triste et les lilas sont morts. La bohème, la bohème,
était jeune, on était fou. Չեմ կարող չկապել նաև Շարլ Ազնավուրին այսօրվա օրերի հետ, որովհետև նա այն արվեստագետներից էր, այն հայ արվեստագետներից, ովքեր որ ժամանակին դատապարտեց քրեա օլիգարխիկ այս համակարգը եւ այսպես ընդվզեց դրա դեմ, մենք բոլորս նույն ժողովուրդ իհարկե ուրախացել էր, իշխանությունը այնքան էլ չէ, նախկին իշխանությունը փարկասով նա տեսավ մեր հեղափոխությունը, համոզված եմ, որ շատ լավ էր իրեն զգում այդ տարիթով, բայց ափսոս չեկավ Հայաստան եւ չտեսավ ժպտացող մարդկանց դեմքերը։ Բայց մենք վստահ ենք, որ նա մեր կողքին է եւ այդ ամենը նա կտեսնի։ Այս պահին մենք առաջարկում ենք գովազդ մեր եթերում։ Ահա եւ վերադարձանք։ Վերադարձանք եւ անցնում ենք առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամուսնացած տղամարդիկ ճանաչվել են ամենաբարձր վարձատրվող ժողովրդագրական խումբը։ Միջին հաշվով նրանց աշխատավարձն ավելի քան 80,000 դոլար է, մինչդեռ ամուրիները տարեկան ստանում են շուրջ 50,000 ԱՄՆ դոլար կամ էլ դրանից պակաս։ Հայաստանի մասին պատմությունը լռում է, վիճակագրությունը նույնպես։ Դե մենք խոսում ենք այսպես ԱՄՆ-ի մասին։ Պետք է նշել, որ չամուսնացած տղամարդկանց եւ ամուսնացած կանանց շրջանում եկամուտները քիչ թե շատ հավասար են։ Փորձագետներն ընդգծում են, որ հնարավոր է ավելի բարձր աշխատավար ստացող տղամարդիկ պարզապես ավելի հաճախ են ամուսնանում, նշում են այս մասին վերլուծովաները։ Երևի թե հա, էլի։ Կամ կա նաև այլ պատճառ, որ պարզապես երբ որ մարդ ունի ընտանիք, հատկապես տղամարդն աստիճան է լինում զարգանալ, ավելի շատ իր վրա աշխատել, որ ավելի շատ վաստակի եւ ընտանիքի բոլոր հոգսերը հոգա։ Հազար ու մի բացատրություն կա։ Դե այս երկրորդ բացատրությունը ինձ ավելի էր դուր գալիս, քան որ լավ վաստակողները շատ են ամուսնանում։ Անցնենք։ Հեղինակավոր Forbes հանդեսը հրապարակել է Ամերիկայի Միացյալ Նահանգների 400 ամենահարուստ մարդկանց ցանկը, որը գլխավորել է Amazon-ի ինտերնետ ընկերության հիմնադիր ղեկավար Jeff Bezos-ը։ Նրա կարողությունը գնահատվել է 160 միլիարդ դոլար։ Ասա մի 7 միլիարդա դուր մեր արտաքին բարքը փակենք, բրծենք, էլի։ Մինչդեռ նախորդ տարի գործարարն ուներ ընդամենը 81.7 միլիարդ դոլար։ Հայտնի է, որ նախորդ տարի ցանկը գլխավորում էր Microsoft-ի հիմնադիր եւ նախկին ղեկավար նաեւ բարերար Bill Gates-ը, որի կարողությունն այժմ գնահատվել է 97 միլիարդ դոլար։ Դե ինչ այս պահին ուրիշների փողերը եւ սեփական դատար գրպանները չնկատելու համար առաջարկում ենք լսել երաժշտություն, հետո կվերադառնանք ու կշարունակենք։ Կշարունակենք, բայց եւ շատ հետաքրքիր հյուրեր ենք ունենալու այսօր։ Գնացինք։ Մեկ անգամ էլ վայելեցինք մեծ են արտիստին, իհարկե։ Հիմա անցնենք առաջ։ Աշխարհի ավելի քան 100 երկրում, այդ թվում նաև Հայաստանում, ամեն տարի հոկտեմբերի 5-ը նշվում է որպես ուսուցչի օր։ Հենց այդ օրն էլ մեր օրն է այսօր։ Տոնի գլխավոր նպատակը, բացի այդ մասնագիտության տեր մարդկանց առաքելության կարևորումը, նրանց կարիքները գնահատելը եւ համոզվելն է, որ ուսուցիչները կարողանում են բավարարել ապագա սերնդի պահանջները։ Այդպես է, թե այդպես չէ, այսօր կփորձենք հասկանալ մեր հյուրերի հետ, եւ այսպես մեր տաղավարում են 46 ավագ դպրոցի տնորեն Արմեն Աբգարյանը եւ 196 հիմնական դպրոցի տնորեն Անուշ Նավասարդյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, շատ հաճելի է, որ եկաք, ամենաշնորհավորում ենք, շատ լավ օր է այսօր, հենց ամենասկզբից պարոն Աբգարյանը հարցրեց, թե ինչպես է Սերգեյ ջան, ասեցի, դե մտածեցի ինչպես պիտի լինեմ, երկու տնօրենների մեջտեղ նստած, իսկ ու՞մ է սա ակաժներս քաշելու է, լսա։ Սարսափահար ես դու հիմա այս պահին։ Լավ, հա։ Դե ինչ, իսկ ես բացարձակ ոչ, վատ աշակերտները տեսնում ենք, թե ինչպես են հետո իրենց գում անգամ տարիներ հետո, իսկ լավերը ոչ։ Նախ եկեք փորձենք հասկանալ, ինչպես է այսօր դպրոցն իրենց գում Հայաստանի Հանրապետությունում, ինչ խնդիրներ ունի կամ գուցե ընդհանրապես խնդիրներ չկան, որովհետև այդ մասին շատ ենք խոսում աշակերտների հետ, ուսուցիչների հետ, վերջին շրջան տնօրենների հետ առիթ չենք ունեցել այդ մասին խոսելու։ Ինչ պատկեր է իրականում հիմա։ Խնդրեմ։ Այդ հետաքրքիր հարց տվեցիք, ինչպես բնորոշել այս պահին դպրոցը։ Ծավալուն, այո, ինչ խոսք։ Ծավալուն է, եւ այնպես ինչպես երկիրը, այնպես ինչպես աշխարհը իր բոլոր մարտահրավերներով, իր բոլոր այսպես խոչընդոտներով, առավելություններով, լավ եւ վատ իրադարձություններով։ Եւ այդ ամբողջի արտացոլումը բնականաբար նաեւ դպրոցում է։
նաև պիտի ասեմ մի քիչ ավելի խտացված։ Ահա։ Իսկ տարբերությունը զգում եք ինչպես է ապրում դպրոցը հիմա եւ հեղափոխությունից առաջ։ Ես իհարկե չի ցանկանա այդպիսի հարցադրում կատարել հեղափոխությունից առաջ եւ հիմա, որովհետեւ ըստ իս կրթության գերխնդիրը մեր երեխաների մտածողության մեջ ոգու ազատություն եւ մտածողության ինքնատիպություն սերմանելն է եւ ըստ էության ինչպես դուք նշեցիք հեղափոխության փուլը այդ հեղափոխության փուլում դպրոցահասակ երեխաները եւս իրենց ակտիվ մասնակցությունը բերեցին եւ դա ցույց է տալիս որ իսկապես դպրոցը հենց այդ ճանապարհով է ընթացել այսինքն ոգու ազատագրության եւ մտքի ինքնատիպության զարգա, այսինքն կրթության գերխնդիրը ըստ էության հենց դրա մեջ է կայանում։ Թույլ տվեք մի փոքր չհամաձայնել։ Գուցե գերխնդիրը դրա մեջ է կայանում, բայց օրինակ իմ ծնողները, երբ որ սովորել են եւ նաեւ Սերգեյը, սովետական դպրոցում այնտեղ բացարձակ ոգու ազատություն, խոսքի իրավունք չկար, բայց 90-ականներին բոլորը համախմբվեցին եւ ազատություն պահանջեցին։ Չեմ ուզում ասել իմ դպրոցն ինչպիսին էր, որովհետեւ մի փոքր ժամանակներն այլ էին, բայց ինչ խոսք չեմ կարող ասել, թե նպատակը հենց ոգու ազատություն եւ այլն սերմանելն է։ Ու ամեն դեպքում ունենք երիտասարդություն հրաշալի։ Մենք գիտենք, որ դեռ ավելին, մենք գիտենք, որ դպրոցը նաև շատ հաճախ քաղաքականացվում էր եւ ընդգրկվում էր ասենքությունների եւ այլն եւ այլ։ Խոսքս դա է։ Հասկանալի է, հասկանալի է, բայց քանի որ խոսքը ընթացավ մինչ հեղափոխությունը եւ հեղափոխությունից հետո, ես ցանկացա մինչեւ խորհրդային ժամանակաշրջան տեղափոխվել։ Խորհրդային ժամանակաշրջանում հասարակությունը կրթության նկատմամբ իր հստակ պահանջներն էր դնում եւ ակնկալում էր այդ առումը որոշակի արդյունքներ։ Անկախությունից հետո բնականաբար ազգային դպրոցը իր խնդիրներն էր դնում դպրոցի հանրակրթության առջև եւ ակնկալում էր նույնպես այնպիսի շոշափելի արդյունքներ, որոնք կրկին հիմքում պետք է լիներ երեխայի ոգու ազատագրումը, երեխայի ինքնատիպ մտածողությունը, վերլուծական, ինչու՞ չէ նաեւ քննական մտածողության սերմանումը։ Եվ այս առումով դպրոցը իր դերը կատարել է եւ այսօր էլ շարունակում է այդ նույն շարունակականության գաղափարը կյանքի կոչել այդ արժեքների ընկալման առումով։ Հրաշալի է, սա իհարկե շատ լավ է, բայց խոսենք նաև այն մասին, թե ուսուցիչների մասին, հա, խոսենք նաև, մենք բազմիցս ունենում ենք հատկապես քննաշրջանի ժամանակ այս հարցը բարձրանում, որ թեստավորման համակարգ կա, որը սխալ է, որ դպրոցը տալիս է այն, ինչ բուհը չի պահանջում, հետո արդյունքում ինչպիսին է պատկերը այստեղ, ինչու է այդպես, կամ գուցե ես մի առիթով նաև մի այլ հարցազրույցի հետ ժամանակ ասել եմ, խնդիրը համակարգային լուծման կարիք ունի, չի կարելի մեղադրել միայն մի օղակին եւ մյուսներին արդարացնել։ Ինչ խոսք, այո։ Այսինքն մենք մի այսպես բաց թողած ժամանակաշրջան ունենք ինչ որ առումով, նաեւ իրադարձությունների բերումով, հա։ Այն իմաստով, որ բուհ այսօր ունի ուսանողի կարիք, նաեւ դա նշանակում է նաեւ ֆինանսի կարիք, այսինքն ինքը որևէ ված սովորող ուսանողի չի ազատում դասերից, բնականաբար եւ ընդունում է ցածր բալերով երեխաներին, դա նշանակում է, որ հետո այդ մանկավարժը բնականաբար գալիս է նաեւ դպրոց։ Ճիշտ է, բուհը մեղադրում է նաեւ դպրոց։ Ոչինչ, բա եթե բժիշկ է կամ խիրուրգ։ Այո, բուհը, չէ, ոչինչ չի, որևէ առումով, այո, ոչինչ չի, եւ ես ասեմ նաեւ, որ նույնը նաեւ դպրոցում մեղադրվում է դպրոցը, որ շատ ցածր մակարդակով աշակերտներ են ուղարկում, հա, տեսեք, այստեղ շատ համակ, շատ խնդիրներ կան, որոնք անլուծելի չեն, ուղղակի դրանց պետք է լուծում տալ, դրանց պետք է անդրադառնալ եւ որևէ անլուծելի խնդիր չկա, ընդհանրապես համակարգային մոտեցում նվիրում եւ իսկապես ցանկություն այդ հարցերը լուծելու, որովհետեւ կա տպավորություն համենայն դեպս իմ մոտ, որ այդ հարցերը թողնում են այսպես ինքնահոսի եւ միշտ չէ որ ուզում են դրանց հարցեր լուծումներ տալ։ Զգացվեց, որ դու բավականի խորը այսպես վերլուծություններ ունեք այդ թեմայի շուրջ։ Դու ես ուղղակի աշխատում եմ եւ իմ պրակտիկայից եմ ասում, ընդհանրապես։ Այո, դուք նախարարին, մեր նոր նախարարին կամ միգուցե հին ինչ որ բաներ առաջարկել եք, ասենք ուսուցիչներով հավաքվեիք, գնայեք, ասեիք։ Գիտեք, անցյալում երբ օրինակ դասագրքերի քննարկում, չէ, երբ պահանջում են մեզնից ուսուցիչներ այսինչ այնինչ դասագրքերի քննարկման համար, դա նախկինի համար եմ ասում, ոչ այս պահին դեռևս այդպիսի առաջարկ չի եղել։
ուսուցիչներն ասում են Տիկին Ավասարդյան միևնույն է անիմաստ է, միևնույն է մենք քննարկում ենք եւ ընտրվում է այն տարբերակը, որը արդեն որոշվել է, որ պիտի ընդունվի։ Այս իմաստով առաջարկներ անելու իմաստով ուսուցիչները մի քիչ այսպես վերապահումով են մտնում, թերահավատորեն են ավելի մտնում, որովհետեւ այո, իրենք արտահայտվում են, իրենց բողոքը ասում են, այնպես չի, որ ուսուցիչները խեղճեն եւ իրենց խոսքը չեն ցանկանում ասել, բայց միջերն արդյունք չի տա։ Բայց որևէ այդ առաջարկություն եւ քննարկում հիմնականում չեմ ասում ամբողջապես, բայց հիմնականում չեն լսելի չի լինում։ Շատ վատ է, որ դպրոց եւ նախարարություն կապը կարելի ասել խզված է եւ ուսուցիչները չեն կարողանում իրեն զենը հասցնել հենց համակարգ ստեղծողներին, այդ բոլոր խնդրի մասին խոսենք գոհացել։ Կարճատեմ, դադարից հետո կշարունակենք զրույցը։ Լավ։ Կոմերցիոն դադարն ավարտված է, շարունակում ենք մեր հյուրերի հետ հաճելի զրույցը եւ այսպես հիշեցնեմ, որ մեր տաղավարում են համար 46 ավագ դպրոցի տնօրեն Արմեն Աբգարյանը եւ համար 196 հիմնական դպրոցի տնօրեն Անուշ Նավասարդյանը։ Մենք իհարկե խոսում ենք դպրոցի, թե որքանով է կարեւոր դպրոցի դերն ու նշանակությունը այսօր մեր հասարակարգում եւ Սերգեյ խոսեցինք գովազից առաջ, որ դպրոց նախարարություն կապը մի փոքր խզված է, ես կարծում եմ դուք ասելու բանն եք թե։ Իհարկե, քանի որ ղեկավարում եմ 46 ավագ դպրոցը, այն անմիջականորեն գտնվում է նախարարության, գիտության կրթության նախարարության ենթակայության ներքո։ Հիմնական դպրոցների կարգավիճակը այլ է։ Ավագ դպրոցները անմիջականորեն ենթարկվում են նախարարությանը։ Եվ բնականաբար մեր հանդիպումները նախարարի հետ հաճախակի բնույթ է կրում, որովհետև օրվա խնդիրները, որոնք կանգնած են կրթության բնագավառի առջև, այն պահանջում է մշտատև քննարկում եւ պարտադիր չէ, որ մենք անմիջապես նախարարի հետ հանդիպենք, որովհետեւ նախարարությունը դա միայն նախարարը չէ։ Նախարարությունը դա այն աշխատակազմն է, որը ամենօրյա զբաղվածություն ունի խնդիրները կյանքի կոչելու առումով, եւ մենք իսկապես բավականին ակտիվ քննարկումներ իրականացնում ենք, ամենօրյա քննարկումներ ենք իրականացնում։ Ինչ վերաբերվում է բուհ ընդունվելու հետ կապված, սա իսկապես մեր օրերի կնճռոտ խնդիրներից մեկն է։ Եվ ավագ դպրոցը ընդունվում են հիմնական դպրոցը, այսինքն կրթական երկրորդ աշճանը ավարտելուց հետո, եւ ավագ դպրոց գալիս են 10-րդ դասարան, հա, ընդունում ենք 10-րդ դասարան, 10, 11, 12-րդ դասարաններ եւ ավարտում են երրորդ իր ամբողջությամբ մեջ հանրակրթության բոլոր փուլերը։ Եվ ինչ է տեղի ունենում այսօր հասարակության մեջ, տարաբնույթ քննարկումներ են ընթանում, որն է ավագ դպրոցի դերը, որն է նրա առաքելությունը, եթե 12-րդ դասարանում երեխան պետք է շարունակի կրկնուսույցի մոտ։ Սա եւս մի այլ խնդիր է, որը առանձին ես համոզված եմ ձեր հաղորդման ժամանակը թույլ չի տա այս բոլոր հարցերը մենք դնենք եւ բավականին այսպես արդյունաշատ եւ ցանկալի քննարկում կազմակերպենք։ Թեպետ մենք շատ ենք սրան ժամանակ տրամադրում եւ շատ ենք խոսում։ Խնդիրը նաեւ հասարակության ներսում է, որովհետև այս տարիների ընթացքում ցավալիորեն դպրոցի նկատմամբ վստահության որոշակի անկում արձանագրվեց, եւ ծնողները կարծում են, որ անպայմանորեն պետք է երեխան 1-2-3 առարկա պարապի, որպեսի բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունի, բայց հանրակրթության դերը այդ 3 առարկա պարապելու մեջ չէ, որովհետեւ մենք այսօր հանրակրթության առջև, ավագ դպրոցի առջև մասնավորապես խնդիր է դրված հասարակությանը հանձնել այնպիսի սերունդ, որը կունենա ձևավորված ճշմարիտ արժեքային ընկալումներ, աշխարհայացք, եւ ամենակարևորը կձերբազատվի այդ 3 առարկա պարապելու ընկալումից, որ ահա այս 3 առարկան պարապենք եւ ընդունվենք այսինչ կամ այնինչ, ուրեմն համալսարան կամ ինստիտուտ։ Մեզ պետք է մի սերունդ, որը կունենա բարոյական իդեալներ, փափագներ, ձգտումներ, եւ սնանք է այն հասարակությունը, որը հասարակությունը չի համալրում նման ընկալումներով դեր երեխաներով, շրջանավարտներով, որոնք ի վիճակի են վաղը խորապես գիտակցել ստեղծված իրավիճակի լրջությունը, կարևորությունը եւ պատասխանատվություն ստանձնել, ինչպես երեկվա սերնդի կատարած աշխատանքների համար, նաեւ իրենց սերնդի, եւ փոխանցեն այնպիսի արդյունքներ, որ կարողանան հետագա սերունդները դրանք կյանքի կոչել ավելի սահուն լավ ու դրական բաներ եք ասում։ Այսինքն դպրոցի գործառույթը դա ասենք
երեխային բարոյական սարքելն է, հայրենիքը սիրելը եւ այլն, դա չէ՞ որ դա ընտանիքից պետք է գա։ Չի կարող լինել կրթություն առանց դաստիարակության։ Հասկացանք, բայց չի կարող լինել կրթություն։ Ինձ երբեմն վերջերս մեր 12-րդ դասարանի աշակերտներից մեկ այսպեսի հարց ուղեց։ Պարոն Աբգալյան, ըստ ձեզ բարին եւ չարը ինչից են առաջացել։ Սա իհարկե անտիկ շրջանից եկող հարցադրում է, երբ որ փիլիսոփաներն չեն պատասխանել։ Ես իրենց փորձեցի դրա պարզաբանումը տալ հետեւյալ, ուրեմն մեկնաբանությամբ, որ չարը եւ բարին սնվում են միևնույն աղբյուրից։ Դա գիտելիքի աղբյուրն է։ Համակողմանի զարգացած մարդը երբեք չար մարդ լինել չի կարող։ Իսկ եթե դու 1-2-3 գիրք ես կարդում եւ խնդիր ես դրել դիմացինին ցույց տաս, որ դու ընթերցող ես, եւ այնպես ես քայլում, կարծես քո գլուխը մեր պետության անկյունակարգն է։ Ես այնքան կրթված տրիկաների տեսակ եմ։ Ես կրթված տրիկաների մի ոչ մի ոչ բանակ դեմ, կարող ես եթերից հետո ասել։ Այդ դեպքում ես ձեզ աստվածաշնչյան մեկնաբանություն ասեմ, փորձեմ այդպես ձեզ բացատրել։ Չէ, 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 շատ պոետիկ լավ։ Այս համար կրթությունը դա է։ Շատ պոետիկ լավ։ Եվ ես այդպեսի սերունդ եմ ուզում տեսնել մեր իրականության մեջ, որը գիտակցում է իր դերն ու նշանակությունը։ Իրականում այնպես չի, որ մենք չենք ուզում, մենք էլ ենք ուզում, ուղղակի ուզում ենք հասկանալ, որքանով է դա հնարավոր եւ որքան դեռ պիտի սպասենք, որ սա իրականանալի դառնա։ Հակադարձ էսպես հարցով դիմեմ, որպես ծնող, դուք ծնող եք եւ իսկ ո՞րն է այդ կրթության դերը։ Ինչ եք դուք պահանջում դպրոցից։ Դե քանի որ իմ ոչ երեխա տրադիցիոն դպրոց չի գնացել, ես մի քիչ ասենք հիմա դժվարանում եմ ասեմ ինչ եմ պահանջել։ Բնականաբար գիտելիք, ասենք դա էլեմենտար գիտելիքներ ունենա, որպեսզի հետո որոշի, ուզում է բուհ ընդունվել թե չի ուզում, ընդունվելու է այս բուհը կամ այլ։ Ես ուղղակի մի հատ հարց ունեմ, միշտ ուզում էի հարցնել, որով է ուսուս չի, որը որ գիտի։ Օրինակ համաշխարհային պրակտիկայում կա կրկնույսի մեջ հետ կարապել մեր մոտ ա դա սովետից եկա։ Չեմ տեղեկացված, չեմ, չունեմ նման ինֆորմացիա, բայց պատասխանեմ ձեր հարցին, իմ գործընկերը ուզում է պատասխանել։ Չէ, ուղղակի ասեմ, որ նաև կա իսկապես հասարակության մեջ այդ կարծրատիպը, որ ոչինչ որ չսովորի, այսինքն ուշադրություն չդարձնենք երեխային դպրոցի տարիներին, հա, միևնույն է վերջին տարիներին անպայման կտանք երեխային պարապելու, կտանք երեխային։ Կա դասարակության այդպիսի խնդիր կա, որովհետեւ ես ասեմ, դա ոչ հիմա է, դա խորհրդային միության օրոք է, ես էլ կտուն ուսուցի մոտ պարապել նոր եմ ընդունվել եւ այլ, բայց ես դες վստահեցնում եմ, որ հանրակրթական դպրոցի ուսուցիչը գոնե 80%-ով 90%-ով տալիս է, այսինքն նաեւ այդ էներգիան է տալիս, եթե երեխան ուզենա սովորել, այո, ուսուցիչի դերը նաև կայանում է նրանում, որպեսզի անգամ այն երեխան, որը չի ուզում սովորի, հետաքրքրվի եւ ուզի։ Չկա այս բան։ Ես հավոտված եմ, եթե երեխան չի ուզում սովորել, նա չի սովորել։ Ես խնդրում եմ, մենք հիմա շատ, այսպես շատ կարևոր խնդիրներ ենք շոշափում միասին։ Իհարկե, որը մեկը չի ասում, որ այսօր հանրակրթությունը դպրոցը չունի խնդիրներ, իհարկե շատ են այդ խնդիրները։ Եվ մենք չենք եկել այստեղ, որ ասենք, գիտեք, մեր դպրոցը անխոցելի է, մեր դպրոցը զերծ է թերություններից, բայց խնդիրը նա է, որ երբ մենք ոչ թե ուզում ենք կրթել մի այնպիսի սերունդ եւ հասարակությանը հանձնել որպես ակտիվ գործունեություն ծավալող քաղաքացի, մենք չենք ուզում, որ ինքը ընդամենը կրավորական սպառող լինի։ Այսինքն, այնինչ որ ես քիչ առաջ իմ խոսքում եմ ասացի, այնինչ որ մենք իրենց փոխանցում ենք, միաժամանակ ասում ենք, եկեք քննարկենք, եկեք միասին վերլուծենք, եկեք հակադրվենք եւ դրա մեջ գտնենք այն ճշմարիտը, ինչի մասին ես խոսում եի քիչ առաջ, այսինքն ճշմարիտ արժեքներ արմատավորելու երեխաների գիտակցության մեջ, սա մեր թերևս ամենամեծ առաքելությունն է։ Բարի։ Մի միտք էլ եթե կարելի է, տեսեք ինչ է տեղի ունենում կրկնուսույցի մասին, հարց բարձրացրեցիք, 10-րդ դասարանում մեր ծնողների ուշադրությունը, ինչպես նշեցի, նկատելիորեն թուլանում է, 11-րդ դասարանում նույնպես։ Ես ինքս այն տնօրեններից եմ, որ չեմ կարող իրավիճակի հետ համակերպել եւ մշտապես ինքս քննում եմ, ինքս վերլուծում եմ, ինչու է այսպես։ Եվ 12-րդ դասարանում կարծես բոլորը ակտիվանում են եւ այդ ակտիվությունը ոչ թե երեխայի ուշադրությունը դեպի դպրոց, դեպի այն առարկայացանկը, որը
հանրակրթության, հանրակրթության պետական չափորոշչով սահմանված եւ միանգամայն բավարար է ժամականակով լիարժեք կրթություն ստանալու, մենք անմիջապես տանում ենք դեպի մասնավոր հարթություն, տանում ենք դեպի մասնավոր հետաքրքրություն։ Ես դեմ չեմ լրացուցիչ կրթության։ Ուշադրությունը լինի նրա ուղված, որ երեխաները դպրոց հաճախ են, անկախ նրանից որ տարիքում են եւ նորմալ դասերին, այսպես սովորեն հետեւեն եւ այլն, հաստատ կրթությունցի կարիք չի լինի, սրա մասին է խոսքը։ Պայմանական ասած, մեր դպրոցում այսօր պատերազմ է հայտարարված պայմանական չհաճախող աշակերտների գործելակերպին եւ ես մշտապես հանդիպում եմ ծնողների հետ եւ հորդորում եմ, խնդրում եմ, ես ասում եմ, վերցնում եմ իմ վրա պատասխանատվությունը, թող գան, ժամանակը միանգամայն բավարար է։ Ավակ դպրոցում 10-րդ դասարանում, 11-րդ դասարանում, 7, 8, 12-ում, 8 եւ 10 ժամ ուսումնասիրում են այն առարկաները հոսքային ուսուցման առումով, որոնք պետք է վաղը օգտագործեն բուհ ընդունվելու համար եւ ոչ մի մասնավոր կրկնուսույց, մասնավոր հետաքրքրություն հետապնդող անձ, ես ինքս էլ եմ դասախոսել երկար տարիներ, այսօր էլ իմ կապը համասարանական պահպանվում է եւ ոչ մի դասախոս չի կարող կամ ուսուցիչ չի կարող մեկ շաբաթվա ընթացքում 6 ժամ, 6 ժամից ավել պարապել երեխայի հետ։ Եվ այստեղ մի անհեթեթություն էլ է լինում։ Ցավոք այսօր մենք ունենք ուսուցիչներ, որոնք երեխային նստեցնում են լրացուցիչ պարապելում 5-6 ժամ, սա նաև ֆիզիոլոգիական առումով մենք խաթարում ենք երեխայի նկարագիրը։ Այսինքն ծնողները այստեղ պետք է լուրջ հետևություններ կատարեն մեզ հետ միասին, դպրոցի հետ միասին։ Բարի բարձր։ Ես ընդհանրական հարց ունեմ ավելի։ Դուք Տիկին Նավասարդյան ասացաք, որ բավական մտահոգ եք նաև այն մասնագետներով, ովքեր բուհից հետո գալիս են դպրոց դասավանդելու։ Հաշվի առնենք ցածր աշխատավարձերը, շատ ու շատ այլ խնդիրներ, այդ բոլորը հաշվի առնելով, մարդը, որ գալիս է ուզում է աշխատել փոքրիկների հետ, վստահաբար պիտի սիրի այն, ինչ որ պատրաստվում է անել, չէ՞, շատ սիրի այդ աշխարհը եւ փոքրիկների։ Ես ասեի, դա առաջին տեղում է։ Ինչ չափորոշիչներով եք այս դեպքում ընտրում ձեր ապագա ուսուցիչներին։ Ինչպես հասկանանք, նա լավ մանկավարժ կլինի, թե չէ, ի վերջո լավ մասնագետ լինել դա լավ մանկավարժ չի։ Համակարգային խնդիրներից մեկն է նաև, որ պիտի անպայման լուծում տա, դա ուսուցչի թափուրտեղի համար հայտարարվող մրցույթն է, որ օրինակ ես այսօր ունեմ։ Դպրոցում մենք ունենք այսօր այդպիսի մրցույթ։ Երեխա ուսուց դուք կարող եք ճանոթանալ նաև համացանցում այդ հարցաշարին, դրանք օրենսդրական հարցեր են, եւ որևէ մասնագիտական հարց չեն ներառում իրենց մեջ, մենք կարող ենք իհարկե հարակից որպես հարց տալ իրավունք ունենք, բայց դա շատ քիչ է բնորոշելու համար ուսուցչին։ Ես ունեմ գաղտնիքներ, թե ինչպես եմ դա անում, ինչպես եմ անում դա դպրոցում, եթե չէ, ինչպես եմ դա անում դպրոցում, այսինքն մենք եթե առաջանում է թափուրտեղ եւ մենք հայտարարում ենք մրցույթ, մինչեւ մրցույթի կայանալը որոշակի շրջան է անցնում եւ մենք ուսուցիչներ նշանակում ենք, որովհետեւ երեխաները չեն պիտի անպայման այդ առարկան անցնեն։ Եվ այդ ընթացքում փորձում ենք պարզել, այդ ուսուցիչը կարող է մտնել դասարան թե ոչ, բայց դա միշտ չէ, որ կարող, որտեղ դու կարող ես մի ուսուցիչ նշանակել եւ եթե նա չի հաջողում, դու ստիպած ես նորից փնտրել մյուսին, արդյունքում մենք դպրոցը այն միջավայրն է, ես միշտ ասում եմ, որ դու չես կարող այսօրվա գործը թողնել վաղվան, դու չես կարող այս թուղթը չլրացնել, թողնել վաղը լրացնել, այսօրվա չտվածը վաղը գրեթե հնարավոր չի լինում լրացնել։ Այսինքն մենք ժամանակ չունենք, մենք իրավունք չունենք, ոչ բարոյական որևէ իրավունք չունենք այսօրվա կրթությունը, այսօրվա տալիքը թողնել վաղվան։ Ահա։ Այդքան հրատապ է այս հարցը։ Հետո դառնում, այո։ Այդքան հրատապ է, բայց չգիտես ինչու մենք դա թողնում ենք, թողնում ենք, ես հրավիրում եմ, ասում եմ, եկեք ամբողջ տարին անվճար պրակտիկայի, հա, սովորաբար բուհերում կա նման պրակտիկա, բուհը վճարում է դպրոցին, ինձ պետք չի վճար, ես ուզում եմ տեսնել ուսուցչին դասարանում, այն տնորեների մասին է խոսքով սրտացավ է դպրոցի համար։ Այսինքն կարող ենք ասել, որ կարևոր չափորոշիչ է ոչ միայն, ինչպես արդեն հասկացանք, մասնագիտական դիտելիքը, այլ որ անպայման դուք կցանկանաք տեսնել, ինչպես է դասարանում աշխատում նոր հասկ։ Մենք ունեցել ենք եւ ունենք, մենք ունենք հրաշալի մասնագետներ, ովքեր եկել են, արտակարգ են իրանց առարկայի մասով, բայց որ մտել են դպրոց եւ ասել են, սա մերը չի։ Ահա։ Եվ կա նաեւ մի այլ խնդիր՝ մանկավարժի որակավորում ունեցող յուրաքանչյուր ոք մանկավարժ չի։ Ահա։ Հա, դիպլոմով։
Այսինքն դիպլոմի վրա երբ գրված է մանկավար, դա դեռևս բոլորովին չի նշանակում, որ նա մանկավար է։ Ես կարծում եմ, մի խնդիր կա ընդհանրապես մեր հասարակության մեջ, որը ընդհանրում է նաև դպրոցին։ Չգիտես թե ինչու մենք բոլորս պրոֆեսոր ենք, մենք բոլորս պետք է անպայման ընդունենք բուխ, որովհետև այն մյուս ոլորտը, հա, որ մարդ կարող է լինել ուղակի վարպետ, ուղակի, չգիտեմ, որևէ պիտանի մարդ հասարակության համար, մեզ մոտ բաց է թողված, մենք բոլորս պետք է ունենանք դիպլոմ։ Եվ դա գալիս է դպրոցից, ինձ թվում է դպրոցից եւ ընտանիքից, որը բու ընդթվողը արդեն կործանված է այդ թեմայով, անա ասենք դիպլոմը գտնի ջեբը, գնա հետո կփսակվի։ Ինչպես անել, որ դպրոցում կա այդպիսի ծրագիր, որ երեխան հասկանա, որ բարձրագույն կրթություն չունենալը դա դեռ դժբախտություն չի, արատ չի, եւ եթե դու լավ ձերքեր ունես, լավ վարպետ ունես, լավ խոհարար ես, լավ վարպետ ես, դու ոչ ավելի պակաս պահանջված կլինես հասարակությունում, քան նա, ով որ ունի բարձրագույն կրթություն։ Ուղղեցի շատ ավելի։ Ուղղեցի շատ ավելի, այո։ Այդ դեպքում իհարկե դուք ճիշտ եք, ես համոզված եմ դուք ուրشادիր հետևում եք մեր մտքի ընթացքին։ Մենք խոսեցինք, որ մեզ անհրաժեշտ է կրթել եւ դաստիարակել մի այնպիսի սերունդ, որը կունենա ընդգրկուն աշխարհայացք։ Եվ այդ աշխարհայացք ունեցողը այստեղ էականը այն չէ, նա կընտրի բուհը, թե կընտրի որևէ մասնագիտություն կամ որևէ արհեստ, եւ գոյությունը նաեւ միջին մասնագիտական կրթություն, որտեղ երեխաները կա։ Մենք չունենք, ավակ դպրոցները չունեն, բայց երկիրն ունի միջով, դա քոլեջներն են։ Ահա, դրանում շատ ավելի փոխվել է իրավիճակը, եւ այո, շատ-շատ երեխաներ եւ շատ ծնողներ իրենց երեխաներին ուղղորդում են միջին մասնագիտական բուհեր, ոչ թե միջին մասնագիտական ուսումնարաններ, ոչ թե ավագ դպրոցներ։ Ինչ որ առումով լավ է, ինչ որ առումով վատ, ես չեմ ուզում մտնել իմ գործընկերոջ դաշտ, ինչ իմաստով, որտեղ ավագ դպրոց է։ Այսինքն այս պահին ասում եմ, որ ավագ դպրոցը այս իմաստով աշակերտ է կորցնում, հա, եթե կոպիտ ասենք, բայց չսովորող երեխան հոգս է ավագ դպրոցի համար եւ դասարանում սովորող մյուս աշակերտների միանշանակ միաժամանակ նաեւ ուսուցիչների համար։ Այստեղ կնճիռը, որի մասին ես խոսում եի, տեսեք, ծնողը բերում է, եւ մենք չենք կարող, եթե ծնողը եւ երեխան որոշել են ընդունվել ավագ դպրոց, մենք չենք կարող երեխային չընդունել ավագ դպրոց։ Եվ այստեղ է, որ ես քիչ առաջ շեցի 10-րդ եւ 11-րդ դասարանում եւս պետք է լինի այն նույն ուշադրությունը, ինչը որ մենք տեսնում ենք 12-րդ դասարանում։ Իսկ ինչու չկա քննություն, ասենք, բերել է երեխան, ասում է։ Իհարկե կա։ Թե չէ, մենք ավագ դպրոցում մենք իրականացնում ենք փոխադրական քննություններ։ Այսինքն 10-րդ դասարանից 11-րդ դասարան փոխադրվելու համար նա փոխադրական քննությունների է մասնակցում, եւ 11-ից 12-րդ դասարան փոխադրվելու համար նա կրկին ուրեմն մասնակցում է հունիս ամսին քննությունների, եւ դրանից հետո նոր տեղափոխվում է 12-րդ դասարան։ Բայց ես մի շատ կարեւոր հարցի, որ բարձրացրեցիք, ուզում եմ արձագանքել, թե ժամանակը թույլ է տալիս։ Աշխատավարձի հետ կապված նշեցիք։ Ես որպես նաեւ պատմաբան մասնագիտությամբ ես չեմ հիշում պատմական մի որևէ ժամանակաշրջան, երբ որ մանկավարժները բավականին բարձր վարձատրված լինեն։ Ես չեմ հիշում այդպիսի ժամանակաշրջան, բայց իհարկե դա չի նշանակում, իհարկե, որ պետք է այս բնագավառում պատկան մարմինների ուշադրությունը թուլանա։ Իհարկե, մեր մանկավարժները այսօր ես նշեցի շատ չափազանց կարևոր գործունեություն են ծավալում։ Ես շատ հաճախ մեր գործընկերներին ասում եմ, մասնագիտությունների թիվը շատ է, բայց կան 3 մասնագիտություններ, որոնք աստվածաշնոր մասնագիտություններ են։ Դա մանկավարժն է, բժիշկն է, դատավորն է։ Եվ մենք երեքն էլ մարդու ճակատագրի հետ։ Բայց չենք կարող ասել, որ եթե դարերի ընթացքում մենք միևնույնն է միշտ ունեցել ենք ցածր վարձատրվող ուսուցիչներ, ոչինչ նորմալ է, այդպես էլ պիտի շարունակվի։ Ի վերջո մենք այսօր ունենք հնարավորություն ամբողջ աշխարհի հետ կապ ունենալու, տեսնելու, կապ պաշտպանելու, եւ տեսնում ենք, որ աշխարհում ուսուցիչի դերը շատ ավելի կարևոր է, եւ այսպես վճարելը բաց է։ Մի օրինակ վերել Ուինստոն Չերչիլի խոսքերից, եթե կցանկանաք, աշխարհին, քանի որ մատնա նշեցիք, Ուինստոն Չերչիլը իր քաղաքական հեղինակության ապոգեյում, վարչակետում, երբ որ նրան հարց տվեցին, թե կա Մեծ Բրիտանիայում որևէ մեկը, որը կարող է մոտենալ ձեր հեղինակությանը, եւ նա առանց վարանելու պատասխանեց, դա բրիտանացի ուսուցիչն է։ Բրավո, հուսով ենք, որ
կգա մի օր, որ մեր ուսուցիչներն էլ կհասնեն վարչապետի հերինակությանը առնվազն, իսկ Քայլերը այդպես չէ, մեզ մնում է միայն աշխատել, աշխատել ու էլի աշխատել, որպեսզի խնդիրները լուծվեն, որոնք ինչ խոսք շատ են, բայց ամեն դեպքում կա աշխատանք դրան լուծման համար, բայց դե մեր իթերաշխատանքը կարճ է այդ բոլոր խնդիրները լուծելու, քննարկելու ու մնացնելու համար։ Հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին համար 46 ավագ դպրոցի տնօրեն Արմեն Աբգարյանը եւ համար 196 հիմնական դպրոցի տնօրեն Անուշ Նավասարդյանը, Տիկին Նավասարդյան, մենք ձեզ իհարկե շնորհավորում ենք, Սա Սերգեյին շնորհավորում, լավ։ Ձեզ եք շնորհավորում, բայց երբ ծաղիկներն ու մենք մի քիչ տեղի չեն լինի։ Այո, այո, իհարկե։ Մեզ մոտ այսպես։ Այսօր մենք պետք է ձեզ ծաղիկներով զարդարենք։ Մյուս անգամ ոչինչ։ Մեզ մոտ այս պահին կողմության դադար է։ Գովազդ։ Մեր գործընկերներն ինչքան հիշում ենք, հիշվում են։ Միանշանակ։ Եվ այսպես մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը։ Ուշադրություն, ուշադրություն։ Դելտա Կլինիկում աննախադեպ ակցիաները շարունակվում են։ Եվ այսպես, ողնաշարի ռենտգեն հետազոտությունը, դենսիտոմետրիան, հոդերի, որովայնի միզասերական օրգանների սոնոգրաֆիկ հետազոտությունները կատարվում են ընդամենը 3000 դրամով։ Իսկ վահանաձև գեղձի հետազոտությունը կատարվում է միանգամայն անվճար։ Շտապ է գրանցվել Դելտա Կլինիկի հասցեն Հալաբյան 9 կոտորակյոթ հեռախոսամանը 500 560 զանգ արեք եւ հերթագրվեք։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Դա Վինչի ռեստորանը։ Այն 130 անձի համար նախատեսված բարձրակարգ ռեստորան է, գեղեցիկ եւ հարմարավետ տաղավարներով ու համեղ ուտեստներով։ Դարձրեք ձեր օրը հաճելի եւ հիշարժան Դա Վինչի ռեստորանում։ Հասցեն է 16-րդ թաղամաս, նորաշեն 21.3։ Հեռախոսահամարն է 041-1005-10, զանգարեք եւ ամրագրեք ձեր տեղերը։ Մեր հաղորդման մյուս հովանավորն է Դիլիջան Պարկ ռեզորտ եւ վիլաներ հյուրանոցային համալիրը։ Այն առաջարկում է հարմարավետ սենյակներ, քոթեջներ, կոնֆերանսի սրահներ, ռեստորան, բար, բացօթյա տաղավարներ եւ իհարկե համեղ ուտեստներ։ Այստեղ կարող եք անցկացնել ձեր հարսանյաց հանդեսը կորպորատիվ եւ առհասարակ ցանկացած միջոցառում։ Համալիրը գտնվում է Պարզ լիճ տանող ճանապարհին Դիլիջանի ազգային պարկում։ Դիլիջան Պարկ ռեզորտ եւ վիլաներ հեռախոսահամարն է 044-604-604, շատ հեշտ համար է։ Իսկ եթերը կշարունակի օրվա դեղատոմս է, որը ինչպես միշտ խոսում է առողջության մասին, բայց ժողովրդական բաղադրատոմս է։ Տեսնենք այս ժողովուրդն ինչ ասում։ Մեր առօրյայում կենցաղում ու սննդակարգում բավական քիչ կիրառություն ու նշանակություն ունեցող կոկոսի յուղը պարզվում է բժշկության մեջ բավական մեծ նշանակություն ունի, եւ այսօրվա մեր դեղատոմսն ուղված է հենց կոկոսի յուղի օգտակարությունը բացահայտելու մանդրամասները Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Կոկոսի յուղը մենք այնքան էլ չենք սպառում, հիմնականում արևածաղկի եւ ձիթապտղի յուղ։ Ձիթապտղի յուղ, որը վերջի շրջանում նաեւ եգիպտացորենի այո, եւ շատ շատ դեպքերում մենք դեռևս չգիտենք, որ կոկոսի յուղը չափից ավելի օգտակար է առողջարար մեր օրգանիզմին, ինչու, որովհետեւ նրա մեջ կա լաուրիկ թթու եւ այն չափից ավելի բարերար է ազդում մեր օրգանիզմի վրա, եւ իհարկե հատկապես ազդում է մեր վահանաձև գեղձի ֆունկցիայի վրա եւ ստիպում է վարնա, եթե ավելի արտադրում հորմոնա նորմալեցնի, քչացնի, եթե քիչ է արտադրում շատացնի, այսինքն բարերար է ազդում վահանաձև գեղձի աշխատանքի վրա։ Իհարկե յուրաքանչյուրը գիտեմ, որ մենք ապրում ենք էնդեմիկ գոտում եւ վահանաձև գեղձը մեր փոքրիկ մատորիկն է ամբողջ օրգանիզմի, որը կարող է խնդիրներ առաջացնել, որը կարող է մեզ առաջացնել հոգնածություն, եթե անգամ մենք 10 ժամ էլ գիշերը քնած լինենք, հանգիստ առավոտյան վեր ենք գնում կարծես հոգնած, ստրեսային վիճակ է, մեր մեջ վախճ է, այդ նշանակում է, որ վահանաձև գեղձը վատ է աշխատել։ Իսկ եթե մեր մոտ կա խնդիրներ վահանաձև գեղձի հետ կապված, որ ավել է աշխատում, այդ դեպքում արդեն նույնպիսի երևույթներ, մազաթափություն, խնդիրներ նույնպես չափից ավելի շատ, որովհետև այն պետք է նորմալ աշխատի, եւ մենք անպայման, եթե անգամ նման խնդիրներ եք ունենում, անպայման դիմեք բժշկի, սոնոգրաֆիկ հետազոտության եւ արյան միջոցով կտեսնեն նաեւ վահանաձև գեղձը ինչպիսի ֆունկցիաներ ունի։ Այդ դեպքում, եթե անգամ
դուք չգիտեք, եթե անգամ ամեն ինչ նորմալ է եւ խնդիր ունեք ձեր առողջության հետ կապված, ապա շատ բարերար է ազդում հենց մեր յուղը, կոկոսի, որը իջեցնում է արյան մեջ խոլեստերինի քանակը։ Այստեղ արդեն նպաստում է այն, որ մեր սիրտանոթային համակարգը նորմալ աշխատի։ Ինչու կոկոսի յուղ, որովհետեւ նա քիչ յուղեր է պարունակում, հագեցած յուղերը շատ չեն, որը ստիպում է, որ մեր արյան անոթները, եթե այնտեղ կա նաև աթերոսկլերոզ, այն քայքայում է լաուրիկ յուղի շնորհիվ իր մեջ պարունակած, քայքայում է այդ խոլիստերինը, չի թույլ տալիս, որ առաջանա աթերոսկլերոզ, և բավականին մեծ քանակությամբ վիտամին Է կա, որը նպաստում է, որ մեր երիտասարդությունն ու առողջությունը ապահովի։ Եվ բացի այդ կա օմեգայի քանակություն, որը հենց մեր կյանքի տևողությունը երկարացնում է, նպաստում է սիրտանոթային համակարգի նորմալացմանը, սրտխոփոսներ չի թողնում լինի, և ամենակարևորը, որ քանի որ նա խիտ յուղ չի, հագեցած յուղ չի, կարելի է ասել դիետիկ է յուրաքանչյուրի համար, անգամ այն մարդը, որը ունի քաշի ավելցուկ, կարելի է ասել օգտագործելով այս կոկոսի յուղը եւ սննդակարգում աղցանների մեջ եւ հենց այդպես թեկուզ ամեն առավոտյան խմելով նա ունենում է դիթապտղի յուղն են օգտագործում։ Ինչպես դիթապտղի յուղը, ուղղակի դիթապտղի յուղի կալորիականությունը բավականին բարձր է, իսկ այս դեպքում ցածր, բայց մենք ունենում ենք շատ ավելի լավ հետևանք, բարերար ազդեցություն մեր օրգանիզմի համար։ Այնպես որ յուրաքանչյուրս օգտագործում ենք կոկոսի յուղ, որպեսզի եւ մեր վահանաձև եղձը, եւ մեր սիրտանոթային համակարգը, եւ իհարկե, եթե մեր արյան անոթները նորմալ է, ապա դա նշանակում է շատ խնդիրներից մենք ձերբազատվում ենք։ Շնորհակալություն, դե ինչ հուսով ենք այսօրվանից, ձեր խոհանոցում կոկոսի յուղը եւս տեղ կգտնի, իր ուրույն տեղը կունենա, իսկ մենք նոր խորհուրդներով կմիանանք յուրաքանչյուր աշխատանքային առավոտ։ Այժմ խոսենք մի մարդու մասին, ում հարստությունն իր երկերն են եւ բարի գործերը։ Թե ինչպիսին էր նա բեմում, գիտի ողջ աշխարը, բայց քչերն են ճանաչում ազնավուր մարդուն։ Բացահայտումները դիտենք տեսանյութում։ Գնացինք։ Եթե հանդիպեք Աստծուն, ինչ կհարցնեք։ Ես նրան կասեի բարև, էլ ինչ կարող եմ ասել։ Հետո պետք է նա խոսի։ Գուցե երկրի վրա ես սխալներ եմ արել, բայց նա էլ է արել։ Այս ամենը նա կբացատրի ինձ։ Ահա այսպես, միշտ խոսուն աչքերով ու չվերջացող կենսասիրությամբ, աղքատության մեջ հարուստ ներ աշխարհով մեծացած տղա, ով դեռ պիտի դառնար ամբողջ աշխարհի քաղաքացի, մեկ անփոփոխ համոզմամբ, հավատը սեփական ուժերի հանդեպ կշարժի սարեր, իսկ սերը հրաշքներ է գործում։ Մի կյանքի պատմություն, որ սկիզբ առավ 94 տարի առաջ Ֆրանսիայում ապրող հայ ներգաղթյալների ընտանիքում։ Տիպիկ հայկական անունով Շահնուր Վաղինակ Ազնավուրյան և ոչնչով աչքի չընկնող արտաքինով աշխարհի ամենահայտնի հայը, ով աշխարհի համար դեռ դառնալու էր օրինակ՝ պայքարի, կենսասիրության, մարդասիրության ու սիրո։ Ես միշտ դժգոհ եմ, եթե ոչ ուրիշներից, ապա ինքս ինձնից, հենց դա է ինձ ուշ տալիս շարունակել։ Առաջին անգամ նա բեմ բարձրացավ 9 տարեկանում, այդ օրվանից 21 տարի դեռ պիտի անցներ, որ աշխարհը խոստովաներ, Ֆրանսիան ու ոչ միայն Ֆրանսիան ազնավորացված են։ Դրանք պայքարի 21 տարիներ էին, չհանձնվելու, չտրտընջալու, անընդհատ աշխատելու և ստեղծագործելու։ Ճիշտ այնպես, ինչպես իր գրած երգում է երգում մաեստրոն, իր կյանքն էլ փարիզյան բոհեմական կյանքի նման էր, քաղցած օրեր, փակվող դռներ, մերժող հայացքներ։ Մասնագետները խորհուրդ էին տալիս, թողնել երգելը, Ազնավուրն ի պատասխան ասում էր. Շնորհակալություն։
Շնորհակալություն, որ ինձ սովորեցրիք պայքարել ուժերիս ներածին չափով, պայքարել ու ինձնից ակնկալել ավելին, քան թվում էր, թե կարող էի։ Այդպես մինչև կհանդիպեր Պիաֆին, կաբարեում մի օր տեղի ունեցած սովորական հանդիպումը հետո դառնալու էր 8 տարվա բարդ հարաբերությունների տևական շրջան, հանդիպում, որը փոխեց Ազնավուրի ոչ միայն բոհեմական կյանքը, այլ… Պիաֆի շնորհիվ ես դարձա ֆրանսիացի։ Էդիթ Պիաֆի շնորհիվ նա վիրահատեց Քիթը, հետո էլ անունը փոխեց Շահնուրից, դառնալով Շարլ, Ազնավուրյանից Ազնավուր։ Իրենց հարաբերությունների մասին Շարլն ասում էր. Մեզ մոտ սիրահարված ընկերություն է, դա ավելին է, քան ընկերությունը, բայց ավելի քիչ է, քան սերը։ Պիաֆի երգերի մեծ մասը Շարլի գրչին են պատկանում։ Պիաֆից բացի նա երգեր է գրել Ֆրանկ Սինատրայի, Լայզա Մինելի, Իվ Մոնտանի համար։ Այդ ամենը երբ արդեն հայտնի էր, իսկ հայտնիությունը եկավ 1950-ականներին, Կասաբլանկայում տեղի ունեցած համերգից հետո։ Հանդիսատեսը երկար ժամանակ թույլ չէր տալիս նրան հեռանալ բեմից։ Եվ վերջապես Շարլ Ազնավուրի անունը հնչում էր եվրոպական ամենահայտնի համերգասրահներից մեկում՝ Օլիմպիայում։ Երեք շաբաթ դահլիճը լեփլեցուն էր, ծափերը չէին դադարում, ու հետո արդեն նրա երգը հատեց նաև օվկիանոսը։ Չուշացան Շարլի մասին հրապարակումները, նրա ձայնը համեմատելով Պելեի ոտքերի և Էլիզաբեթ Թեյլորի աչքերի հետ։ Հենց Ամերիկայում էլ նա հանդիպեց իր կյանքի մյուս հայտնի կնոջը՝ Լայզա Մինելիին։ Ավերժական սերն ինձ համար երկու լուսավոր կերպար է, որոնք վաղուց և մշտապես տեղափոխվել են իմ սրտում՝ Լայզա Մինելի և Էդիթ Պիաֆ։ Էդիթի շնորհիվ ես դարձա ֆրանսիացի, մենք ընդհանուր շատ բան ունեինք, հատկապես անցյալը։ Նաև սիրում էի Լայզա Մինելին, բայց մենք շանս չունեինք։ Այդպիսի սիրո ծնվում են միայն երգեր, ինչպես ավերժական սերը։ Հեղինակավոր Թայմ ամսագրի բնորոշմամբ 20-րդ դարի լավագույն էստրադային երգիչը, ով իր կյանքի ընթացքում հաստրեց վաճառել ավելի քան 180 միլիոն ձայնասկավառակ, գրել է ավելի քան 1000 երգ, նաև զբաղվել քաղաքականությամբ, միայն հանուն Հայաստանի։ 2009 թվականից նա Շվեյցարիայի համադաշնությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանն էր։ 164 սանտիմետր հասակով, 60 կիլոգրամ քաշով, արտաքնապես ոչնչով աչքի չընկնող արտիստը, ով մեծացել էր ֆրանսիական միջավայրում, բայց հայկական ընտանիքում ոչ մի անգամ չէր դադարել հպարտանալ իր արմատներով, նա վստահ էր։ Իմ ուժի գաղտնիքը նրանում է, որ ես ներգաղթյալի երեխա եմ։ Կաթով սուրճի նման իրեն և ֆրանսիացի և հայ համարող մեծագույն արտիստը անտարբեր չէր Հայաստանում կատարվող և ոչ մի իրադարձության հարցում։ 1988 թվականի Սպիտակի երկրաշարժն անձնական ողբերգության նման ընկալեց, չեղարկեց բոլոր հյուրախաղերն ու շտապեց Հայաստան։ Իսկ իր գրած երգի շնորհիվ, որ կատարեցին ֆրանսիացի մոտ 90 հայտնի արտիստներ, հայկական ողբերգության մասին իմացավ ամբողջ աշխարհը, և աշխարհը շտապեց օգնել հայերին։ Des beaux jours renaîtront encore. Տասներեք շաբաթ շարունակ այս երգը զբաղեցնում էր ֆրանսիական հիթ շքերթի առաջին հորիզոնականը։ Ազնավուրի տարբեր երգեր հաճախ էին առաջին հորիզոնականներում, հաճախ ու երկար ժամանակով։ Այդպես, օրինակ, 1973 թվականին նրա շի երգն արժանացավ ոսկե, ապա պլատինե հավաստագրի, մրցանակ, որ առաջին անգամ էր տրվում ֆրանսիացու և ֆրանսիական երգի։ Smile reflected in a stream. She may not be what she may seem.
18-րդ դարն արդեն ազնավուրինն էր, բայց 21-րդ դարն էլ էր նա իրենը համարում։ Սիրում էր ամեն մի նոր բան, գաջետներ, համացանց, նորույթներից հետ չէր մնում։ Միշտ կոկիկ ու խնամված, հագուստի հարցում, պահանջկոտ, հարաբերություններում, նրբանկատ, կարևորը ամեն ինչում սիրո ներկայությունն է։ Ու այդպես սիրված ու սիրով լի, նրա էներգիան դեռ կհերիքեր մեկ դարել։ Աշխատում էր ամեն օր 94-ում էլի հյուրախաղերի, իսկ երգում էր միայն կենթանի ձայնով, չվերջացող ուզմունքով ու մեծագույն հավատով։ It's so one-sided, but in this life I must confess, the search for love and happiness is unrequited. I ask myself, what have I got and what I am and what I'm not? What am I giving? But answers come from those who make the rules that some of us must break just to keep living. Ոչ թիկնեղ, ոչ ազդեցիկ, միշտ ժպտուն ու խաղաղ, պարզ ու հասարակ, ով իր թավշյա մեղմ ձայնով մեծագույն բեմերից պատում էր կյանքի ու սիրո մասին, խոսելով ու խոսեցնելով, ապրելով ու ապրեցնելով, խոնարվելով ու աշխարհն իր երկի առաջ ծնկի բերելով։ Dont la statue est sur la place, bien sûr, on lui tendait les bras en lui chantant Ave Maria. Ave Maria. Ինամ Կրչյան, Գևորգ Զաքարյան, Առավոտը Շանթում։ Կարճատև գովազից հետո կշարունակենք։ Հայ, այսքանը սիրելներս անպայման, մենք հանդիպենք երկու շաբթի ուղակի մի փոքրիկ այսպես առաջարկություն, ես նվաստս առաջարկում եմ, ունենք մեր չորրորդ հանրապետության հեղափոխությունից հետո հիմնը դարձնել քեզ համար Հայաստան երկը, այո, որը քիչ առաջ լսեցի, հետաքրքիր կլինի, այո, շատ ավելի է, քեզ հուզիչ հիմնը անցյալի նավսից, այո, գրելի, այո, կտեսնվենք երկու շաբթի, ստեսյո։